Գուգարաս թեմի առաջնորդ Տեր Հովնան եպիսկոպոս Հակոբյանի ձեռամբ վերաուծվեց Սյունյանց թեմի քրտիկանց 17-րդ դարի Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցին։ Արարողության ներկահավատացյալ ուխտավորները աղոթակից եղան սրբազան հայրերին և խնդրեցին երկնավորից, որ մշտապես օրհնի հայոց հողն ու եկեղեցին և անսասան պահի մեր հայրենիքի սահմանները։ Շուրջ 2 կիլոմետր երկարությամբ քարքարոտ ճանապարհ է Քաջարանից տանում Սյունիքի քրտիկանց հնավայր։ Հնում ողջի գետի ձախ ափից դեպի հյուսիս բարձրացող մարգագետիններով շրջապատված լեռնոտ այս վայրերում քրտիկ կամ քուրդիկ իշխանը ամառանոցային բնակավայր է հիմնել, իսկ 1661-ին կառուցված Սուրբ Աստվածածին եկեղեցին դարեր ի վեր նվիրական ուխտատեղի է եղել տեղացիների համար։ Խորհրդային տարիներին եկեղեցին վերածվել է պահեստի 1958-ին, երբ գյուղը տեղափոխվել է դեպի հարավ արևելք, Սուրբ Աստվածածինը մնացել է լքված և անտեսված և գնալով ավելի ու ավելի խոնարվել։ Սյունյանց թեմի առաջնորդական տեղապահն ասում է, որ պատճառներից մեկն էլ եկեղեցի տանող ճանապարհի անմաչելիությունն էր։ Նախ ստիպված են եղել հողային ճանապարհ կառուցել և նոր միայն անցնել եկեղեցու բուն վերականգնմանը։ Այս եկեղեցին իհարկե գտնվում էր արևմտյան մասը և հյուսիսային մասը ամբողջությամբ գտնվում էր հողի տակ, ամբողջությամբ մաքրվել է և աշխատանքները մենք սկսել ենք 1 տարի առաջ, 1 տարվա ընթացքում կարողացել ենք եկեղեցին հասցնել վերաուծման և որևիցե խնդիր չունի, ամեն ինչ մենք։ 2000-ականների կեսերից սկսած համայնքի նախանձախնդիր և հոգատար զավակները Արձրուն Ավետիսյանի գլխավորությամբ հետամուտ են եղել եկեղեցու վերականգնման գործին։ Մարզային իշխանություններին բազմիցս դիմելուց հետո Սյունյանց թեմի առաջնորդական տեղապահ Տեր Մակար Վարդապետ Հակոբյանին հաջողվել է ձեռք բերել քրտիկան Սուրբ Աստվածածին եկեղեցու տանիքի նորոգման թույլտվություն։ Հետագայում նախաձեռնող խումբը ստանձնել է ոչ միայն տանիքի, այլև ամբողջ եկեղեցու վերականգնման և բարենորոգության գործը։ Ճարտարապետ Ամիրան Բադիշյանի գլխավորությամբ կազմվել է եկեղեցու վերականգնման և նոր զանգակատան կառուցման նախագիծը։ Հիմնանորոգումը սկսելուց առաջ հրավիրվել են հնագետներ, որոնք պեղումներ են կատարել հնավայրի տարածքում և նոր միայն սկսվել են բուն շինարարական աշխատանքները։ Դեռևս 19 թվականին աշխատանքները նախաձեռնվել էին մեր երջանկահիշատակ ընկերների կողմից Արձրունի և մեր Ստեփան Նալբանդյանի ճարտարապետ, բայց իրանք ընդամենը հասցրին իրականացնել նախագծային առաջի փուլը, որով նախատեսվում էր միայն տանիքածածկույթ, որպեսզի փրկեն անձրևաջրերի ազդեցությունից։ Հետակայում ես հանձն առա այս աշխատանքը և աշխատանքները նախագծային կատարել եմ վերականգնող ճարտարապետ Տղայիս հետ միասին։ 1 տարվա անխոնջ աշխատանքի արդյունքում վերանորոգվել է եկեղեցու տանիքը, կառուցվել է զանգակատունը, հողից մաքրվել են եկեղեցու արևմտյան և հյուսիսային ճակատները, կանգնեցվել են պատնեշներ։ Եկեղեցու զանգերը մշտապես պետք է հնչեն և պետք է Սյունյաց աշխարհում և Հայաստան աշխարհում բոլոր խոնարհված եկեղեցիները փորձենք վերաոցենք և ժողովրդի մեջ հավատը ավելի խորացնենք, որովհետև մեր ուժը մեր հավատքի մեջ է։ Քրտիկան Սուրբ Աստվածածին եկեղեցու բակում այժմ 3 խորհրդանշական խաչքար կա կանգնեցված։ Ի հիշատակ 2020 թվականի 44-օրյա պատերազմի Քաջարի հերոս Սասուն Պետրոսյանի, մեծազնիվ բարերար Արձրունի Ավետիսյանի և Թադևոսյան Գերդաստանի համար։ Լիաննա Չիչակյան, Արփինե Սիմոնյան, Գևոր Կավակյան, Եկեղեցական կյանք։